խաղաղություն եմ թողնում ձեզ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, ձեր սրտերը թող չխռովեն և չվախենան։ Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, մեր եկեղեցու տոնացույցի համաձայն արդեն հասել ենք ավակ շաբաթի 5-րդ օրվան ավակ ուրբաթին։ Անցյալ անգամ ասացինք, որ ավակ 5 շաբաթի օրը երեկոյան կատարվում է նաև խավարման կարգ, խավարման արարողություն, որ հիշատակներ խաչելության ժամանակ աշխարհի վրա տիրած խավարի։ Սակայն սա, ինչպես որ բացատրվեց, մտնում է ավակ ուրբաթի արարողակարգի մեջ, որովհետև եկեղեցական օրվա համաձայն ավակ 5 շաբաթի երեկոյան ժամերգությունից հետո արդեն գալիս է ավակ ուրբաթ օրը։ Խաչելության ժամանակ խոսելիս առանձնահատուկ մեկնությունների կարիք երբևէ չի զգացվում, որովհետև ինքը խաչելության պատմությունը միայն չափազանց ազդեցիկ է։ Ինչ էր խաչելությունը։ Խաչելությունը հին աշխարհի մահապատիժների տեսակներից մեկն էր, որ կիրառվում էր մեծագույն հանցավորների դեպքում։ Ամենախիստ և ամենանվաստ, ամենացածր համարվող մահապատիժի տեսակն էր սա, որ կիրառվում էր ոչ հռոմեացիների դեպքում, որովհետև օրինակի համար հռոմեացիների պարագային, երբ որ Պողոս Առաքյալին պիտի մահապատիժի ընդհարկեին, նրան չխաչեցին, որովհետև շատ անարգ, ցածր տեսակի մահապատիժ էր սա համարվում։ Քրիստոսի պարագային, երբ որ տեսնում ենք խաչելության պատումը, այստեղ մեծ առանձնահատուկ մեկնությունների կարիք չի զգացվում, որովհետև ինքը խաչելության պատմությունը արդեն չափազանց ազդեցիկ է։ Երբ որ կարդում ենք Հովհաննեսի ավետարանի սկիզբը, մենք տեսնում ենք երրորդ գլխում ասվում է, որ Աստված այնքան սիրեց աշխարհը, որ իր միածին որդուն անգամ տվեց, որպեսզի ով որ նրան հավատա, փրկվի։ Ինչ է նշանակում իր միածին որդուն տալ։ Անշուշտ սա նշանակում էր իր միածին որդուն զոհաբերել հանուն մեղավոր մարդկության։ Եվ Քրիստոս ինքը հենց գիտեր, որ իր ճանապարհը դեպի խաչելությունն է, որ խաչելության միջոցով է, որ պիտի փրկություն բերի ամբողջ մարդկությանը։ Խաչելության ճանապարհին մենք տեսնում ենք, որ Սիմեոն Կյուրենացի անունով մեկին հանձնարարվեց խաչապայտը տանել, որովհետև Քրիստոս այլևս ի վիճակի չէր ինքը տանելու այդ խաչապայտը։ Սիմեոն Կյուրենացին հրեա մեկն էր, հռոմեացիները սովորություն ունեին իրենց նիզակի ծայրով որևէ հրեայի կարող էին հարվածել և հրաման արձակել, թե այս ինչ նարա կամ այս ինչ գործ արա։ Եվ դա սովորական բան էր, որովհետև արդեն հրեաները գերության, ստրկության էին մատնված հռոմեական իշխանությանը։ Սիմեոն Կյուրենացին, վերցնելով խաչապայտը, Քրիստոսի հետ միասին շարժվեց դեպի Գողգոթա, որ եբրայերենում նշանակում է Գագաթ, քանի որ այս բլուրը նմանեստում են մարդու գանգի։ Սրբազան ավանդության համաձայն այս բլուրի վրա է, այս բլուրի մեջ է, որ ամփոփված է նաև Ադամի ոսկորները։ Եվ հետաքրքրական է, խաչելությունը, խաչապայտը հենց կանգնեցվեց այնտեղ, որտեղ որ Ադամի գանգը և ոսկորներն էին։ Եկեղեցական պատկերագրության մեջ, սրբապատկերների մեջ մենք շատ անգամ տեսնում ենք խաչելություն և խաչի ներքևը բլուրի մեջ գանգը, Ադամի ոսկորները նաև։ Սա խորհրդանշում էր, որ եթե Ադամով, առաջին մարդով, մահը մուտք գործեց մեղքի պատճառով, մարդկության մեջ մահը մուտք գործեց, ապա երկրորդ Ադամով, Հիսուս Քրիստոսով, հարություն և ավիտենական կյանքն է մուտք գործում բոլոր մարդկանց հոգիներից ներս։ Խաչելության ընթացքում շատ գեղեցիկ և շատ ազդու են Տեր Հիսուս Քրիստոսի արտաբերած 7 խոսքերը. Աստված իմ, ինչու լքեցիր ինձ, կամ էլի, էլի, լամա սաբակթանի։ Եթե կարդանք Սաղմոսած գիրքը 21-րդ գլխում, Դավիթի Սաղմոսների 21-րդ գլխում պիտի տեսնենք հենց այս տողերը. Աստված իմ, ինչու լքեցիր ինձ, Տերիմ, ինչու թողեցիր ինձ։ Հետաքրքիր մեկնություններ կան, շատ տարբերակներ կան, որոնք որ բացատրում են Տեր Հիսուս Քրիստոսի գործելակերպը, թե ինչու այս խոսքերը ասաց։ Արդյոք ինքը զգում էր իսկապես, որ Աստված լքել է իրեն, Աստվածորդին, Հայր Աստծո լքելն էր զգում արդյոք։ Մեկնիշները մեզ ցույց են տալիս, որ այդպես չէր։ Եթե կարդանք Սաղմոսած գրքի 21-րդ գլխի շարունակությունը, առաջին համարում մենք կարդում ենք, որ Աստված իմ, ինչու լքեցին ինձ, բայց շարունակության մեջ արդեն 8-րդ, 9-րդ համարներում մենք կտեսնենք, որ այնտեղ ասվում է և ծաղրում էին նրան ու ասում, եթե սիրում է նրան, թող փրկի իրեն։ Եթե կարդանք Նոր Գտակարանը, կտեսնենք, որ խաչելության ժամանակ հենց և Քրիստոսի կողքին գտնվող
մյուս հանցավոր խաչյալը եւ նաեւ շատ-շատ մնացյալները, ովքեր խաչի ներքևում խռնված էին, ասում էին, եթե իսկապես այդքան զորավոր է, եթե իսկապես այդքան մեծ գործեր անում, թող փրկի իրեն առաջինը։ Այսինքն Տեր Հիսուս Քրիստոսը մեջ բերելով այս սաղմոսը ինքը իր վիճակն էր ներկայացնում։ Այն վիճակը, ինչ որ շրջապատում էր նաև իրեն։ Բայց շատ հետաքրքրական է այն, թե ինչու էր ասում Աստված իմ, ինչու թողեցին ինձ։ Մենք գիտենք, որ Հիսուս Քրիստոսի խաչելությունը, որ հենց ավակ ուրբաթի խորհուրդն է իր մեջ պարունակում, մեզ համար փրկության միջոց եղավ։ Մարդկությունը այնչափ մեղավորության մի վիճակ էր հասել, որ եթե անգամ ինքը ամբողջ մարդկությունը ինքնազուհաբերվեր, մեղքերը քավելու հնարավորություն չէր լինի։ Այսօրվա մեր աշխարհում մենք գիտենք, որ եթե որևէ մեկը մեղք է գործում, եթե որևէ մեկը հանցանք է գործում, օրենքի դեմ խախտում է անում, պետք է պարտադիր կերպով հատուցում տա, պետք է հատուցի իր սխալի համար, իր գործած հանցանքի համար։ Հիմա մարդկությունը Քրիստոսի ժամանակներում արդեն այնչափ մեղավոր էր, այնչափ փչացածության մեջ էր, որ այլևս եթե ինքը իր կյանքը զոհաբերեր, ամբողջ մարդկությունը իր կյանքը որպես հատուցում զոհաբերեր, միևնույն է, չէր կարող քավել իր մեղքերը։ Այսինքն ստացվում է, որ մարդկությունից առավել բարձր, առավել վեր մեկը պիտի ինքնազոհաբերվեր։ Ինչպես որ հենց եղավ Տեր Հիսուս Քրիստոսը ինքը իրեն զոհաբերեց մարդկության փրկության համար։ Եվ խաչի վրա Քրիստոս հենց խորհրդանշում է ամբողջ մարդկության։ Քրիստոսի զոհաբերությունը խորհրդանշում է ամբողջ մարդկության համախմբված զոհաբերումը իրենց մեղքերի քավության համար։ Եվ այստեղ, երբ որ Քրիստոս ասում է, ինչու թողեցիր ինձ Աստվածին, Աստվածին, ինչու լքեցիր ինձ, այստեղ կարծես մեղավոր մարդկության ձայնն է Քրիստոսի միջով դուրս գալիս, որը որ իր վիճակի մասին է վկայում, չէ՞ որ մեղավոր մեկը Աստծուց հեռացած վիճակում է գտնվում։ Բոլոր մեղքերը Աստծուց հեռացնում են, մեղքի ամեն բան, ինչ մեզ հեռացնում է մեր Տիրոջից։ Այսինքն Տեր Հիսուս Քրիստոսի խոսքերը վերաբերում են ամբողջ մարդկությանը, ամբողջ մարդկության ձայնն էր, որ Հիսուս Քրիստոս արձակեց այդ պահին։ Խաչելության միջոցով մենք բոլորս քաջ գիտակցում ենք, որ ստացել ենք մեր փրկությունը։ Ավակ ուրբաթի մաս կազմող խավարման արարողությունը, որ հինգշաբթի երեկոյան է արվում, շատ գեղեցիկ կերպով մեր եկեղեցու հայրապետները կարգել են։ Անշուշտ սա գրվել է արարողակարգը ընդհանուր առմամբ, հորինվել է, ստեղծվել է Եփրեմ Խուրի Ասորի եկեղեցու մեծագույն վարդապետներից մեկի կողմից, որը որ թարգմանել և հայացրել է Գրիգոր Վկայասեր կաթողիկոսը դեռևս 12-րդ դարում։ Շատ խորհրդանշական կերպով եկեղեցու խորանի վրա 12 մոմեր են դրվում, որի մեջտեղում դրված է Հիսուս Քրիստոսին խորհրդանշող մոմը։ Բոլոր մոմերը, բացի Հուդա առաքյալի խորհրդանիշը հանդիսացող մոմից, բոլոր մոմերը վառված են։ Այս ընթացքում կարդում են հերթականությամբ ավետարաններից հատվածներ, որոնք որ պատմում են Քրիստոսի դատավարության, չարչարանքների, խաչելության, Պետրոսի ուրացումների եւ այլնի մասին։ Ամեն մի ավետարանի ընթերցումից հետո փչում են երկու կողմից մոմեր, եւ վերջում մնում է միայն Տեր Հիսուս Քրիստոսի լույսը խորհրդանշող մոմը, որը վերցնելով տանում են փակ վարակույրի ետևը, որից հետո հանգցնում են ողջ տաճարի լույսերը եւ երկում են «Ուր ես, Մայրիմ» շարականը, որ բուն հայկական է։ Այս արարողության մեջ մտած նաև մյուս շարականը, որ «Սիրտ իմ Սասանի» է կոչվում ևս, միայն հայ եկեղեցուն է բնորոշ։ Սրանից հետո նախագահող հոգևորականը քարոզ է կարդում, որից անմիջապես հետո փառք իբարձումս է երկվում, վառվում են տաճարի լույսերը և արարողությունը շարունակվում է արդեն ատյանում։ Ավակ ուրբաթ մենք նաև ունենք Քրիստոսի թաղումը խորհրդանշող արարողակարգ։ Գիտենք, որ եկեղեցի են բերվում տարբեր ճյուղերից, ոստերից և ծաղիկներից պատրաստված Քրիստոսի գերեզմանի խորհրդանիշը կրող փոքրիկ մի ծաղկեպսակ, որը դրվում է եկեղեցու կենտրոնում և խորհրդանշում է Քրիստոսի կենթանություն պարգևող գերեզմանը, Քրիստոսի կյանք պարգևող գերեզմանը, որովհետև մենք գիտենք, որ այդ գերեզմանի միջոցով է, որ ամբողջ մարդկությունը իր կյանքը ստացավ, իր վերակենդանացումը ստացավ։ Ավետարանական պատումը մեզ ասում է, որ խաչելությունից հետո, որ ուրբաթ օր էր, անմիջապես
Հրեա օրենսգետները, փարիսեցիները եւ քահանայապետերը խռնված բազմությունը գնացին Պիլատոսի մոտ եւ խնդրեցին, որ պահակներ, զինվորներ կարգեն այն գերեզմանի վրա, որտեղ որ դրվել էր Տեր Հիսուս Քրիստոսի մարմինը։ Մենք գիտենք, որ Տեր Հիսուս Քրիստոսի մարմինը ուրբաթ օրը արդեն խաչի վրայից վերցվեց։ Ընդհանրապես այլ խաչյալների, այլ մահապարտների պարագային երբեմն խաչի վրա թողնվում էր մարմինը, եւ մինչեւ որ գազանները եւ երկնքի թռչունները գալիս եւ հոշոտում էին մարդու դին, դրանից հետո նոր կարող էին իջեցնեին, կարող չիջեցնեին ընդհանրապես։ Բայց սովորություն կար, որ եթե հարազատները գալիս էին, կարող էին վերցնել իրենց հանցավոր բարեկամի մարմինը։ Հիմա հետաքրքրական է, որ Քրիստոսի պարագային իր հարազատներից եւ ոչ ոք չգնաց մարմինը վերցնելու։ Ոմանք կարծում են, որ սա այն պատճառով էր, որ թաղելու տեղ չունեին, որովհետեւ Քրիստոսի հարազատները Գալիլեայից էին, իսկ իր դատավարությունը եւ ամբողջ արարողությունը, խաչելությունը Երուսաղեմ Գողգոթայում էր։ Այսինքն հերու իրենց բնակավայրից, որտեղ որ իրենք գերեզման չունեին։ Ընդհանրապես գերեզմանոցները ընտանեկան, տոհմական գերեզմանոցներ էին լինում, ժայռափոր գերեզմաններ։ Այս պատճառով է, որ ժողովարանի անդամներից մեկը, Հովսեփ Արիմաթացին, որ անշուշտ Քրիստոսի կենդանության օրոք հարել էր դեպի Քրիստոսի վարդապետությունը, գալիս է եւ խնդրում է Տեր Հիսուս Քրիստոսի մարմինը ուրբաթ օրով վերցնում են այն, պատանքներով պատում են, զմուրսով, կնդրուկով եւ այլնով օծելով իր մարմինը, որոնք որ պատրաստված էին կանանց կողմից, եւ դրվում է նոր փորված մի գերեզման։ Շատ հատկանշական է այն, որ նոր գերեզման էր եւ ոչ ոք չէր թաղվել դերևս, ոչ ոքի դին դերևս չէր դրվել այդ գերեզմանում, որովհետեւ սա մեկ անգամ եւս մեզ հարության իրականությունն է ցույց տալիս, հարության գաղափարի ճշմարտացիությունը, որովհետև այլ պարագայի, եթե գերեզմանում լինեին նաև ուրիշ մեռյալներ, հրեա փարիսեցիները, օրենսգետները եւ կամ քահանայապետերը կարող էին ասել, որ Քրիստոս կոչվածը հարություն չառավ։ Նա ինչպես 5 տակարանում, երբ որ դիպան Եղիսեի ոսկորներին եւ կենթանացան մարդիկ, այդպես էլ Քրիստոսի պարագային էր, թերևս Սուրբ Մեկի ոսկորներին դիպավ պատահաբար եւ կենթանացավ։ Այս է պատճառը, որ հատկապես նշվում է կույս գերեզման, այսինքն մի գերեզման, որտեղ որ որևէ մեկի դին դեռևս չէր դրվել։ Տեսնում ենք, որ փարիսեցիները եւ օրենսգետները ուրբաթ օրվանից հետո, որ շաբաթ էր եւ որևէ բան անելու իրավունք չունեին, գործ անելու իրավունք չունեին, խախտում են իրենց օրենքը։ Տեսեք, թե որչափ վախենում էին, որչափ իրենք հավատում էին եւ փորձում էին ամեն կերպ չեզոքացնել հարության գաղափարը, որովհետեւ հստակ գիտակցում էին, որ աս մարդը հարություն է առնելու, իր խոսքերը իրականանում էին։ Դրա համար գնում են Պիլատոսի մոտ եւ ասում են, որ թույլ տուր զինվորներ եւ պահակներ կարգեն գերեզմանի կողքը, եւ այնտեղ բերանը փակող մեծ քար դնենք, գերեզմանի բերանը փակող մեծ կլոր քար դնենք, որպեսզի անհնար լինի այնտեղից դուրս գալ։ Անշուշտ իրենք չէին գիտակցում, որ Քրիստոսի համար որևէ արգելք նյութական աշխարհում գոյություն չուներ։ Կիրակի օրը յուղաբեր կանայք պիտի գային հերթական անգամ, ինչպես որ օրենքով ընդունված էր, յուղերով և տարբեր անուշահոտություններով Քրիստոսի մարմինը օծելու։ Մենք կարդում ենք ավետարանում, որ Նիկոդեմոսը, որ գիշերվա հավատացյալն էր, մեծ քանակությամբ զմուրս նվիրեց Տեր Հիսուս Քրիստոսի մարմինը օծելու համար։ Յուղաբեր կանայք գալիս են և տեսնում են գերեզմանի քարը գլորված մի կողմ, և այնտեղ մարդ չկա։ Առաջին հայացքից միանգամից վախ են մտնում իրենց մեջ, սակայն մենք տեսնում ենք, որ Աստծո ձայնով խոսող հրեշտակներն իրենց ասում են, որ ինչու եք կենթանիին մեռելների մեջ փնտրում։ Կենթանի է, չէ աստ, հարյավ, այստեղ չէ, հարություն առավ։ Ավագ ուրբաթի խորհուրդը, որ ամփոփված է մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչելության և թաղման գերեզման դրվելու պատմության մեջ, գալիս է մեզ պատգամելու, որ պետք է հետևենք մեր տիրոջ կյանքի ընթացքին և բոլոր դեպքերից մեզ համար օրինակներ ու դասեր կարանք։ Եթե Տեր Հիսուս Քրիստոսը, հաշվի չառնելով մեր արժանի կամ անարժան լինելը, ինքը զոհ բերեց իրեն հանուն մեր իսկ փրկության, ապա որչափ մենք պարտավոր ենք Տեր Հիսուս Քրիստոսի հանդեպ, և որչափ մենք պարտավոր ենք հենց Տեր Հիսուս Քրիստոսի կողմից ստեղծած բոլոր մարդկանց հանդեպ։
խաղաղություն եմ թողնում ձեզ, իմ խաղաղությունն եմ տալիս ձեզ, ձեր սրտերը թող չխռովեն և չվախենան։